Ինչպես եւ խոստացել էի, տեսանյութ կապված InstaJet-ի կանխիկացման հետ եւ ընդհանուր իմ արդյունքները գրանցենք վերջի մի ամսվա ընթացքում։ InstaJet-ը դա կայք է, որտեղ մենք աշխատում ենք գումար մեր Instagram-յան edge-ի միջոցով կամ edge-երի կամ գրուպաների միջոցով, ասենց ասած։ Եկեք հիմա տեսնենք InstaJet կայքի մասին ես ունեմ 3 տեսանյութ պլյուս 4 ոնց որ թե Telegram-ի, Telegram-ները ունի տենց մի հատ կայք, Telegram-ին անունով, որի մասին նույնպես խոսել եմ, թե սոցցանցերով, թե YouTube-ում առանձին, թե Telegram-ում, հենց որ ես կստացի առաջարկում բոլորդ միանաք մեր Telegram-յան ալիքին, որպեսզի բաշխտավեք նորությունները, ամենաթարմ եւ ամենաշուտ նորությունները ես տեղադրում եմ ստեղ, ու ինչ որ փոփոխություններ եթե լինում են, ամենաառաջինը կիմանաք մեր Telegram-յան ալիքում։ Հենց հիմա միացեք եւ նաեւ հիշեցնեմ մեր բանի մասին, ինչ են ասում, խաղարկության մասին։ Մի քիչ տապում եմ, քանի որ ուզում եմ գումարը կանխիկացնեմ, բայց չենք մոռանում մեր խաղարկության մասին։ Խաղարկություն ենք անում ամեն տեսանյութից հետո, մենք խաղարկում ենք 1-ից մինչև 50 ռուբլի գումար, ձեզնից ընդամենը գնում է նայել տեսանյութը, այս տեսանյութը մինչև վերջ, դնել լայք, գրել ինչ-որ մեկնաբանություն եւ սպասել մյուս տեսանյութի դուրս գալուն եւ նաեւ բոլոր արդյունքները մենք տեղադրում ենք մեր Telegram-յան ալիքում։ Հիմա տեսնենք նախորդ տեսանյութի հաղթողներին, այսինքն հաղթողին, 7 մեկնաբանություն, հիմա տեսնենք, ադե ինձ չենք հաշվում, Ալնավից, Նունե Միրզոյան, խնդրեմ, շնորհավորում ենք, ով ժող հաղթում է միանգամից թող կապ հաստատի ինձ հետ և հաստանա իր գումարը, ես փոխանցում եմ գումարը Փայր դրամապանակի վրա 1-ից մինչև 50 ռուբլի հատվածում ամեն տեսանյութից հետո։ Հենց որ միացեք, օգտվեք, շնորհավորում եմ բոլորիդ, ով հաղթում է եւ հաղթողը կարա ինչքան ուզում է մասնակցի, երկրորդ անգամ է կարա հաղթի, երրորդ, չորրորդ էլ։ Հիմա ասենք կայքին InstaJet, ես տեղ ունեմ հիմա 2 հատ account, մեկը անձնական account-ը սա, այսինքն իմ նկարներով, բայց ընդհանուր հենց բիզնես թեմատիկայի վերաբերյալ տեսանյութեր ունեմ իմ անձնական էջում, ու անձնականը միացրել եմ գործնականին, հենց ասած, եւ երկրորդը դա միած հենց աղջիկների էջ ունեմ, կարաք ստացի նայեք, գնա ատեք, տեսնեք ինչով եմ ես գումար աշխատում։ Եվ նույնը կրկնօրինակեք, կրկնեք ու աշխատեք դուք նույնպես։ Սենց սիրուն գեղեցիկ է, աղջիկների տեսանյութեր, չգիտեմ, նկարներ վերցրա սենց ինտերնետից, ես վերցրել եմ, տեղադրել եմ, ես արդեն ունեմ 20,000 բաժանորդ, 20,500 բաժանորդ, ակտիվա շատ էջս, կարաք նայեք, բավականին ակտիվա եւ ընդհանուր մարդկանց դուր է գալիս այս թեմատիկան։ Տակ, եւ իհարկե անձնական edge-ս արդեն ասել ենք, երբ որ ես տեղադրեցի իմ edge-ս տեղ 2000 բաժանորդ ունեի, դա եղել է մոտավորապես 2 շաբաթ առաջ երևի, եւ հիմա արդեն ունեմ իմ edge-ում 2400, այսինքն երևում է որ առաջ են գնում միայն ու միայն առաջ։ Հիմա, ինչով եմ ես գումար աշխատում, ստեղ կայք InstaJet տրամադրում է մեզ գումար սթորիներ տեղադրելու համար։ Այսինքն, կայքը որպես միջնորդ է, ինչ-որ մարդ, եթե ուզում է մեզնից զակազ վերցնի կամ ընդհանուր Instagram-ում ռեկլամ անի ինչ-որ իր Instagram-յան edge կամ ցանկացած ինչ-որ մի բան, դիմում է կայքին, կայքը իրան տալիս է սենց մի հատ կատալոգ, որտեղ կա ինչքան 5000-ից ավել բլոգեր, edge, այսինքն edge-եր, 5000-ից ավել edge կա, եւ այստեղ գներն է գրված մի սթորիի համար օրինակ կարամեֆան վերցնում է 7950 ռուբլի գումար։ Չգիտեմ, տարբեր մարտիկ են, մեկը կա 158,000 է վերցնում, պատկերացնում եք մի սթորին 158,000 հոգի, այսինքն 158,000 ռուբլի վերցնում է մի զակազից, մարդ աշխատում է 158,000 ռուբլի։ Ու իր ախվատը դե բնականաբար 2 միլիոն պատպիշիկ, ախվատն էլ համարյա 1 միլիոն մարդանայում, օրինակը բերեցի ես մարդու վրա, չգիտեմ խի, իհարկե ես ունեմ արդեն բրլյանտ, բրլյանտի սենց մի հատ կնոպկա արդեն, հեսա խնդրեմ տատոշեչկա։ Կարանք տեսնենք, Ռասիա, Մոսկվա, ռուսկի ժենշինա, այստեղ թեմատիկան է գրած, քանի օքյան է, ընդեղ զակազները եւ այլն եւ այլն, ամեջքա գրած, ու իրանց ռեյտինգն է, ինչքան բարձր ռեյտինգ, այնքան ավելի դավերյան շատ է, եւ երբ որ դուք մտնում եք որպես այսքան հենց blogger after-ը ձեր ընդհանուր նպատակը նայա որ ռեյտինգը բարձր լինի ձեր edge-երի օրինակ իմը այս պայդրությամբ եկեք տեսնենք ինչքան է անձնական edge-ից 17.6 է բավականին էլի բարձր եւ այս երկրորդը 12.8 Nu, zakazneriți să căhvați plus martic of care zilnic versăm în zakaz înșor la banere în gruma dranchela sa ocud. Xantăm tato șeșca, smart edge, tensec like-ere, active edge-a, eu cletșașci, u, ele vom mai tam aici, înthanur edge-e format numec carac naik înthanur, cen care lețnen ornac 2000 ditum ha, u chictem comentner, like-er, tens chilinum, uagi Instagram-a tens Ține voi bana câțumu, tens, nu știu, marașitan. Nu în el image, stați imagine-le șat activ, bavăcanin, ieri cu azar ditum, ieri cu azar, ciors azar, hauri răsun iot azar. U, găni hamematați eli, bavăcanin le avem drel. Մեկ ստորին 500 ռուբլի, երկու ստորին 700 եւ երեք ստորին 1000 ռուբլի. Դա սա ռեկոմենդացիան է, այսինքն մարդիկ ինձ ոչ մի նյութ չեն տալիս, ուղղակի խոսում են, ասում են ինչի մասին պետք է ռեկլամանամ, ես եմ մտածում ինչպես ռեկլամանեմ։ Իսկ գատովի մակետը դա պատրաստի հենց տեքստ եւ ֆոտո, վիդեո տալիս են ինձ, դες ինձ ընդամենը գնում է ուղղակի story դնել, դրա համար էտի ավելի էժան եմ դրել։ Եվ նույնն էլ, այսինքն հենց իմ երկրորդ էս fake edge-ում չեմ կարող ռեկոմենդացիա դնեմ, չնայած մտածում եմ այդ ուղղությամբ նույնպես, որ ես ինչ որ բան սարքեմ, հավելացնեմ, բայց թորիներս դեռ էժան եմ դրել բավականին, պիտի փոփոխվի մի քիչ, քանի որ իմ ախվատը այս վերջերս շատ է բարձացել է եւ մարդիկ ավելանում են։ Ու ասեմ, որ ստեղ կարող ունենաք 10, 100 հատ Չգիտեմ, ինչքան edge ունեք, հա, կարակելի բացեք, էլի, set կաց էլի ունենակ 10 հատ edge ավելացնեք ու զակազները բնականաբար ավելի շատ կլինեն։ Հիմա, ինչպես եմ, օրինակ ես զակազներ կատարում։ Սխում ենք заявки на размещение, ստեղ արդեն նախ առաջինը դուք պետք է ձեր edge-ը ավելացնեք ստեղ, դրա համար պետք է ունենաք 2000 եւ ավել բաժանորդ ձեր Instagram-յան edge-ում, երկրորդը ձեր edge-ը պետք է լինի business account, այսինքն ստատիստիկան, երբ որ մտնում եք ձեր պրոֆիլ, այստեղ ստատիստիկան պետք է երևա։ Դե իհարկե համակարգչով մտել եմ չի երևում, ստատիստիկա կա, ստատիստիկան է երևում, երբ որ դուք հեռախոսով մտնեք, կարող եք տեսնել այն, դե ստատիստիկա կա, բայց եթե չկա, ուղղակի մտնում եք настройкեք եւ սեղմում եք переключից նա business account, այնտեղ продвинутый account ու այդպես շարունակ։ Այսինքն հենց եք անում, որպեսի ձեր edge-ը բաց լինի, պլյուս 2000 եւ ավել բաժանորդ եւ ստատիստիկան երևա։ Եթե ինչ-որ հարցեր կլինեն, իհարկե ես կապի եմ, խնդրում եմ կապնվեք ինձ հետ, բոլոր հարցերին, որ շտու հանգիստ ու ամենակարևորը արագ կպատասխանեմ։ Так, ու արդեն edge-ը երբ որ 2000-ից ավել է, դուք կարող մտնեք կայք, սխում եք դաբավից account, ստեղ արդեն նշում եք, հա, ինչպես ավելացնել։ Ես կստացի ունեմ տեսանյութ կապված հենց դրա հետ։ Ես այդ ամենը ցույց եմ տվել տեսանյութով։ Եկեք մի հատ մտնենք, ես ցույց տամ ձեզ։ Так, InstaJet, ուր ես դու։ Խնդրեմ, սոցցանցերով գումար, playlist, ու ստեղ առաջի հենց տեսանյութում ես ցույց եմ տալիս, ինչպես եմ ես իմ այդ աղջիկների edge-ը ավելացնում։ Հետո իրանք ստուգում են ձեր edge-ը, այսինքն ավատարկեն պետք է ուղարկեք անունը, silken account-ի, այս աստեղի silken վերցնում եք, դնում եք описание գրում, ինչի մասին է ձեր edge-ը։ Թեմատիկան ընտրում եք ճիշտ, եթե ինչ-որ խնդիրներ կամ սենց հարցեր կարաշանան կապված սրա հետ, խնդրում եմ դիմեք ինձ, ես պատրաստ եմ բոլորիդ օգնելու, իհարկե անվճար էս ամեն ինչը, ու այդ ամեն ինչը իրականացնում ենք շատ արագ։ Մտնում ենք my account-ի եւ արդեն հայտը ներկայացնելուց հետո դուք կարող եք տեսնել, որ արդեն ձեր մոտ կա այդ ամեն ինչը։ Ու արդեն заявки на размещение, երբ որ մտնեք, հա կստացի, երբ որ ձեր edge-ը արդեն ոնց որ հաստատում են, որ արդեն ավելացվել է կայքում, հենց կայքը ձեզ տալիս է զակազ։ Այդ զակազը կարակ անեք ու առաջի տենց 200 քանի ռուբլին կարակ ստանաք 1000 քանի դրամ։ 1000 քանի դրամ է, որ առաջի տենց զակազը կարակ ստանաք ու այդ գումարը հեշտ ու հանգիստ կանխիկացնեք ձեր բանկային քարտի վրա, ու այսօր այդ ամեն ինչը կկատարենք իրար հետ։ Տեսեք իմ զակազները 9 հատ զակազ, որից 7 հատը ես կատարել եմ, 2 հատը ադմենա եմ արել։ Առաջինը ադմենա է արել ուղղակի որ նորեկ էի ստեղ, չգիտեի ինչպես անեմ, հենց կայքի տված զադանյան 220 ռուբլի անոց, 220 ռուբլի արժի։ Եվ 5 ռեյտինգ է տալի, երբ որ դուք կատարում եք։ Երկրորդն էլ ուղղակի սխալ բան են ինձ ուղարկել, գատովի մակետի, պատրաստի տեքստի եւ վիդեոյի տեղը ուղղակի ռեկոմենդացիային ինչ որ գրել, դրա համար ես չընդունեցի, ու դրա համար տենց 2-10 եմ, որ երբ որ admin-ը եք տալի, ինչ որ ռեյտինգի իջեցում չի լինում, ոչ մի վնաս չի լինում, սենց ասած։ Ու մնացած 7-ը կատարել եմ, խնդրեմ նայեք, Gatovi maket 100 rublii, gatovi maket 100 rublii, Ksați în zahcikneri ejum, hulisitastnin, ksanin, esvercheresa, esur ksan vecna. Tas ircusin, tas nehingin, hulisi, hantremtesek, vor zakazneri canirok, caicum, u deja 1000 rublii anot zakaz, im hens anznakan ejum ekela. Recomandația hens. Երեք ստորին ես արեցի, երեք ստորից ես ստացա 1000 ռուբլի, ինչու՞ չէ, ժող, շատ հեշտ է իրոք, ստորին բոլորդ էլ արած կլինեք ու գիտեք ինչ, մի քանի վարկյանվա ռոպեյվա բան է դի 1000 ռուբլի, չնայած ռուբլու կուրսը հիմա տենց ցածր է, բայց ամենայն դեպս 4000-5000 դրամ մի ստորից, ինձ թվում է շատ ուժեղ է։ Ու բավականին տենց լավ են ու գնալով ես տեսնում որ զակազները շատանում են օր-օրի, օրինակ մայիսի մեջ ես ունեցել եմ 1 զակազ, հունիսի մեջ ունեցել եմ 2 զակազ, հուլիսի մեջ արդեն ունեցել եմ 1, 2, 3, 4 զակազ։ Ինձ թվում է առաջ են գնում, ամենակարևորը դա է։ Եվ իհարկե աշխատած գումարը ստեղ է, ես արդեն մի անգամ կանխկացրել եմ գումար, բայց երկրորդ անգամ եկա կանխկացնենք, վիվացրես ծխում ենք եւ ընտրում ենք տարբերակը, ինչով ենք ուզում մենք կանխկացնենք։ Самозанятый юридическое лицо, ну, այսքան ով ունի ԱԶ-ը, աշխատում է հարկեր է տալիս, կարա տենց միացնի ստեղ ու ավելի ձեռ կտա հենց տենց աշխատել, որովհետեւ միջնորդավճար կտակ ընդամենը 1% կամ ընդհանրապես չեք տա։ Բայց քանի որ ես ֆիզլիցո եմ, սովորական ոչ մի տեղ գրանցված չեմ, ոչ մի հարկ չեմ տալիս, դրա համար ոնց որ մեր համար կա կոմիսիա միջև 15%։ Այո, ու մինիմում 85 ռուբլի պահում են։ Իհարկե դա բավականին շատ է, ես առաջարկում եմ հավաքեք գումար, գոնե օրինակ 10000 ռուբլի հավաքեք, նոր կանխկացրեք, որպեսզի շատ միջնորդավճար չտակ, բայց քանի որ ես նկարում տեսանյութ ու ձեզ պետք է ցույց տամ, որ կայքը վճարում է, ես այս տեսանյութ անում եմ։ Կա բանկային քարտ եւ քիվի, քիվի մասին էլ ասեմ, քիվից ընդհանրապես էլ մի օգտվեք, քիվին դենս պրոստը զիբիլ են սարքել, կոնկրետ հենց օրենքներով գրել են, որ երբ որ քիվիի մեջ գումար եք ունենալու 1000 ռուբլի կարող եք ամսական փոխանցում կատարել ու վсё, ну, в общем, քիվին ցենց մեռած արդեն դրամապանակա դարձել, դրա համար անցնում են քիվին։ Եվ ստեղ գրաֆիկ վիվդով կա, իհարկե։ Կայքը գումարը փոխանցում է 2 շաբթի, 4 շաբթի եւ ուրբաթ օրերին։ Եվ եթե օրինակ այսօր 4 շաբթի է, ես այսօր գումարը փոխանցելու եմ, ստեղ նաեւ նշում է, երբ որ դուք Կանխիկացման օրն եք հենց զայավկա տալի, դա ընկնում է հաջորդ ոնց որ օրվա վրա, այսինքն հաջորդ գրաֆիկի վրա։ Այսինքն եթե ես այսօր 4-րդ շաբաթը ես հիմա ուղարկեմ գումարը, ինձ գումարը կհասնի ուրբաթ օրը։ Այո, մենք կսպասենք, ամենակարևորը վճարումը, իստորիա տրանզակցիա կարանք մտնենք, նաև ստեղ տեսնեք, հա, ընդհանուր պատմություն իմ edge-ի, խնդրեմ 91 ռուբլի, 91 ռուբլի, 220, հա, մեկ էլ ասեմ, որ զակազներից, երբ որ դուք զակազ եք կատարում, 9%-ը ոնց հասկացա, գնում է 9 թե 8% գնում է կայքին։ Եվ խնդրեմ, պաստուպլինի 1500 ռուբլի ես աշխատել եմ ստեղ արդեն։ Չգիտեմ, լավա վատա, համենայն դեպս ես ծախսել եմ այս ընդհանուր 1500 ռուբլի աշխատելու վրա մոտավորապես 10 րոպե, եթե տենց գցենք էլի, որովհետև զակազները շատ հեշտ են կատարվել ու պատրաստի ձևով։ Բանկային քարտ, ստեղ նշում ենք հիմա իմ բանկային քարտը, գումարի թիվը 1188 ռուբլի ես կկանխիկացնեմ, չգիտեմ ինչքան կգա, ամենայն դեպս ես սկրինշոտը կտեղադրեմ մեր Telegram-յան ալիքում ուրբաթ օրը, ու սա քանի որ լեգալ կայք է եւ իրանց մոտ ամեն ինչ օրենքով է գրված, ոչ մի ուշացում չի լինում, ժող, ոչ մի ձև, ես այս կայքերի դա եմ սիրում, որ ինքը որպես ֆրիլանս, նո այսքան հա ֆրիլանսի ինչ որ ուղղություն է կապված, ոչ ինչ որ այլ Instagram-ի ուղղություն է, կոնկրետ InstaJet-ը եւ այստեղ իրոք աշխատելը շատ հարմար է ու ստաբիլ ամենակարևորը, այսինքն գրածա ուրբաթ օրը գումարը գալիս է առանց ինչ որ զաձերշկեքի։ Հիմա ես գրեմ իմ բանկային քարտը, Visa Mastercard Mir, ցանկացածը, կսացի հայկականի վրա եմ փոխանցում, հայկական քարտի վրա գումարը գալիս է հենց դրամով կամ ռուբլիով, կարող արդեն նշեք դի բանկի հետ եք արդեն որոշում, ուրիշ երկրից երբ որ ձեզ գումար են փոխանցում, դուք եք որոշում, այնտեղ դուք առանձին հաշիվ ունենաք դոլար, ռուբլու, եվրո, թե հենց դրամ սարքած ինքը գա։ Այդ արդեն բանկի հետ կարող եք որոշեք։ Հիմա ես գրեմ իմ հաշվի համարը, գումարը փոխանցեմ ու սպասենք։ Վերջ գրեցի եւ նաեւ ասեմ, որ գրելուց հետո երբ որ սխմեք Vivi-ի կանխիկացնել, ասում եմ որ մեյլով է պիտի հաստատեք, որ դուք եք ուզում գումարը կանխիկացնել, դա շատ լավ է, հավելյալ ոնց որ զաշիտա է։ Ու խնդրեմ 1188 ռուբլի գնաց եւ մեյլում տեսա որ գրած է գգա ինձ գումար 1103 մի բարքան 1103 ռուբլի գումար։ Բանկային քարտ ու ուրբաթ օրը պիտի որ նստի արդեն գումարը, նենց հա, սա նորմալ է, չոտք է, ես սկրինշոտը կտեղադրեմ մեր Telegram-յան ալիքում, վստահ եմ, որ կայքը կվճարի, կստացի ստեղ Telegram-յան բաներ ունեմ, բոտել ունեմ, որ զակազների պլյուս ինչ-որ փոփոխությունը երբ որ լինում են կայքում, InstaJet-ի հետ կապված, ստեղ ես միանգամից իմանում եմ, սենց ինձ ավելի հեշտ է իմանալ նոր զակազների մասին եւ մնացած ընդհանուր ամեն ինչի մասին։ Այսքանով վերջացնենք, դրեք լայքեր, գրեք ինչ-որ լավ մեկնաբանություն, բաժանորդագրվեք մեր ալիքներին եւ սպասեք նոր տեսանյութերի։ Հաջողություն։